Արևից ստվերում թաքնվելու սեզոնը սկսված է, շոգին արևը թշնամի է թվում, քամին բարեկամ, սակայն ջերմ ճառագայթներն ապահովում են օրգանիզմի կարևոր գործառույթներից մեկը՝ վիտամին D-ի յուրացումը։ Ճարպալույծ վիտամինը ստանում ենք սննդից, իսկ դրա սինթեզը տեղի ունենում արևի միջնորդությամբ։ Հերացի վերլուծական նահազանգում է, մեր երկրի բնակչության զգալի մասը խեղճանում է վիտամինից։ Թվերը մտահոգիչ են հատկապես կանանց շրջանում, որոնց 54%-ն ունի անբավարարություն, 13-ը խիստ դեֆիցիտ։ Պատճառները վերհանել է կենտրոնի ղեկավարը։ Շոկ եղանակին շատ են երկարաթև հագուստով մարդիկ, ովքեր թույլ չեն տալիս, որ մաշկը յուրացնի, մաշկով անցնի այդ վիտամին D-ի քանակը։ Պատճառները տարբեր են եւ պատճառներից մյուսը նշվում է, որ Հայաստանի բնակչությունը ավելի մուգ մաշկ ունի, այսինքն մենք սլավոնական սպիտակ մաշկ չունենք, իսկ մուգ մաշկը չի նպաստում վիտամին D-ի լավ յուրացմանը, այսինքն մեզ ավելի երկար ժամանակ է պետք, որպեսզի մենք մաշկով ստանանք վիտամին D-ի այդ քանակը։ Վիտամին D-ի պակասը կարող է հանգեցնել ոսկրացավերի, մկանացավերի, հոդացավերի, նյարդային սիրտանոթային համակարգերի խնդիրների, քրոնիկ հոգնածության եւ այլն։ Ռիսկային խմբում են հատկապես 50+ տարիքի կանայք։ Իսկ ինչ պետք է անել։ Ընդունենք արևային լոգանքներ, բայց այն ժամերին, երբ որ այրվածք ստանալու հավանականությունը մեծ չի, դա հիմնականում առավոտյան ժամերն են մինչև ժամը 11-ը եւ երեկոյան 4:30-ից 5-ից հետո։ Շաբաթվա ընթացքում 15-20 րոպե օրական բաց մաշկով լինել արևի տակ շաբաթական առնվազն 3-4 անգամ։ Ըստ հետազոտության բարձրադիր գոտիներում արևի ճառագայթների յուրացումն ավելի լավ է տեղի ունենում, յուրաքանչյուր 1000 մետրի հաշվով 12%, ուստի ի տարբերություն մայրաքաղաքի, Դիլիջանի, Սևանի, Ծաղկաձորի բնակչության մոտ դեֆիցիտն ավելի քիչ է արտահայտված։ Մասնագետները զգուշացնում են, որքան էլ դեն անհրաժեշտ է, պետք է խուսափել ուլտրամանուշակագույն ճառագայթների վնասներից, իսկ լավագույն միջոցը արևապաշտպանն է։ Պարունակում են արևապաշտպան գործոն SPF ասածը, Sun Protection Factor-ը, որը ունի գործակիցներ SPF 30, 50, 100, կա նաև 15 SPF, եւ որպեսզի արևի տակ երկար ժամանակ անցկացնելուց այրվածքներ չստանանք եւ նաեւ սինթեզվի վիտամին D-ն, ապա պետք է օգտագործել ճիշտ քանակությամբ եւ իհարկե ճիշտ ձևով օգտագործենք այդ SPF քսուկները։ Կան խմբեր, որոնք մշտապես կարիք ունեն վիտամին D-ի, հաբերի եւ կաթիլների, նորածիններն ու մինչև 5 տարեկան երեխաները, հղիներն ու կերակրող մայրերը, ստամոքսահաղիքային համակարգի հիվանդություններ ունեցողները, 65+ տարիքի անձինք եւ այլն։ Մասնագետները հորդորում են որևէ դեպքում առանց բժշկի ցուցման չխմել վիտամիններ, քանի որ դրանք կուտակվում են օրգանիզմում եւ կարող են հանգեցնել առողջական բարդ հետևանքների։ Փոխարենը կարելի է սննդակարգում ավելացնել յուղոտ ձուկը, ձվի դեղնուցը, ավոկադոն, կատնամթերքը։ Արամ Մարանդյան, Աշոտ Խաչատրյան, լուրեր։